Մեկ անգամ եթե չեմ սխալում Նիկոլայ II-ը ռուսական կայսրը քայլելով տակորական ռեզիդենցիայով հայտնաբերում է, որ միտեղ ինչ-որ անհասկանալի բան է կանգնած, զինվորական է կանգնած եւ որևիցե ինչ-որ ռազմավարական օբյեկտ չկա այդտեղ։ Ասում եմ, հասկացեք էլի, ինչու է այս դիտակետը այստեղ տեղադրված։ Ասում եմ, դե սա հայտնի ծաղկի դիտակետն է կամ ցվիտոչնի պոստն է, ասում եմ, հասկացեք էս որտեղից է։ Բարոսաֆարնայում իստու պատմության հաջորդ մասը գիտի։ Եվ գործում են ուսումնասիրում են, պարզում է, որ Եկատերինա II-ը, երբ որ կայսրուհի է եղել ռուսական կայսրությունում, մեկ վարդ է հայտնաբերել, այդ հատվածում եմ, ասել է, խնդրում եմ հետևեք, որ այս վարդը չկտրեն, չքաղեն, չգիտեմ, չվերացնեն։ Եվ այնտեղ մի զինվորական են կանգնացնում։ Անցնում է 200 տարի, բոլոր դրա մասին մոռանում են, բայց այդ դիտակետը շարունակում է մնալ մինչև 20-րդ դարի սկիզբ։ Հիմա ինչու՞ էս օրինակը բերում։ Այս նախագիծը շատ լավ է, բայց մենք մոռացել ենք ինչի համար ենք էսի կարգավորում։ Մենք հիմա կենտրոնացել ենք կարգավորելու այնպիսի հարաբերություններ, որոնք մարդիկ չեն թաքցնում։ Եվ արվակարգային նվերները չեն թաքցնում, եւ ծնունդի հարսանիքի նվերները չեն թաքցնում։ Թաքցնում են շատ ավելի խորքային եւ շատ ավելի հետաքրքիր եղանակներով տարբեր բաներ։ Որը ասում եմ, մանկությանը մանկության չի կարա քեզ բերի մի հատ նվեր տա, որը արդյունքը, որ քո հարաբերությունների հետ փոխկապակցված չէ, ինչ-որ բան է դա։ Կամ նվերների մեծ մասը այն նվերը, այսինքն ինչա նվեր, ըստ էության անձը պետք է կատարի ինչ-որ մի գործողություն, ես չեմ կարող նրան կաշառք տամ, որտեղ նա չի վերցնի, բայց ես մի հատ լավությանը տակից դուրս կգա, մաղարիչ կանեմ։ Այդ կատեգորիայի հարցերը դուրս եմ ներսել պարոն Ազարյանի համաձայն։ Մենք չպետք է ստեղծենք այնպիսի իրավիճակ, երբ ես մտածեմ այդ մատիտը պետք է տանեմ կառուցական խրագրման հանձնաժողովին ցույց տամ, թե չէ։ Մենք պետք է իրոք միջավայրը փոխենք, եւ այդ միջավայրը փոխելու վրա կներեք միայն օրենքի ազդեցությունը չի կարելի կիրառել։ Սա մեր վարքագիծն է պետք փոխել, եւ վարքագիծը պետք է փոխել նաեւ տարբեր միջոցներով, տարբեր եղանակներով։ Այդ թվում եւ այն բառը մթերքի օգտագործումը, որը մենք օգտագործում ենք։ Օրինակ, նույն մաղարիչը ոչ մի լեզվով չի տարվում։ Եվ կներեք, բայց այն կարգավորումները, որտեղ ես չգիտեմ, պետքա ամեն մի անգամ, երբ որ ես հանդիպում եմ, չգիտեմ, հյուսիսից, հարավից, արևելքից կամ արևմուտքից ինչ-որ մի պաշտոնատար անձի, որ այդ 35 անգամ հանդիպել եմ, եւ նա ինչ-որ, չգիտեմ, գրիչ է տալիս ինձ, ես չգիտեմ, ես չեմ կարող դիվանագիտական արվակարգի եւ ընդհանրապես դիվանագիտական հարաբերությունների տեսանկյունից չվերցնելը կամ հետ վերադարձնելը տարբեր մշակույթներում կարող է նենց հետևանքներ ունենա, տակից ինչ նվեր ասես հետո անենք, չկարողանանք դուրս գանք։ Եվ դրա համար ես շատ եմ խնդրում, այս կարգի նախագծերը մշակելիս, նախագիծը կարևոր է, որտեղ կարգավորում է լուրջ հարցեր։ Մենք պետք է միշտ ելնենք այն սկզբնական նպատակից, որը դրվել է սրան ներքո։ Օրինակ, երբ որ Եվրոպայի խորհրդում, խորհրդարանական վիայժողում, հստակ, պետության անունը չտամ, բայց բոլորս հասկացանք, ներկայացուցիչը գումար էր փոխանցում, այն էր վերցնում հաշվում էր, կամ մեկ անգամ օնլայն նիստի ժամանակ նույն պետության ներկայացուցիչը մոռանալով, որ ինքը ավտոմեքենայի մեջ է, օնլայն նիստը գումար էր հաշվում եւ մի ծրարից դնում էր մյուս ծրարը, այս կարգի դեպքերը դուրս է մնում այս կարգավորումից, որտեղ դրանք անտեսանել են, լատենտ են։ Ես շատ կուզենամ, որ մենք այս կարգի բարեփոխումները անելուց ոչ թե առաջնորդենք միայն միջազգային ստանդարտներով եւ միջազգային կառույցների տված ռեկոմենդացիաներով, այլ նաեւ ողջախոհությամբ, որը ի սկզբանե եղել է այս կանոնակարգումների հիմքում։ Այսինքն, մեր նպատակը իրոք կանխարգել էր կոռուպցիան, այլ ոչ թե ստեղծել ինստիտուտներ եւ կանոնակարգեր, որտեղ մարդիկ պարզապես լրացուցիչ կոռուպցիոն վտանգների տակ ընկնելով սկսել են կոռուպցիոն ռիսկերի մեջ ներգրավել։ Այսքան արգելի գործընկերներ, կներեք կարճ խոսացի, որքան միշտ, ես առաջարկում եմ եզրափակիչ ելույթի համար խոսքը փոխանցեմ Ազարյանին, եթե չունի եզրափակիչ ելույթի կարիք, եւ պարոն Կարապետյան խնդրեմ։ Շնորհակալություն, եզրափակիչ խոսքը ուղղակի օգտագործում գործընկերների հարցերին մի փոքր նորից անրադարձ կատարելու համար։ Տիկին Ջուլակյան, մեր նպատակը ըստ էության ողջես կանոնակարգումները ներդնելու չի բխում նրանից, որպեսզի մենք հանրային ծառայողի կյանքը այս տեսանկյունից, այս սեգմենտում դժոխք սարքենք։ Բնականաբար, սա ինչպես պարոն Վարդանյանը նշեց, ինքը համ սահմանում է ինչ-որ մի նոր իրավիճակ, նոր կուլտուրա, նոր մշակույթ, բայց զուգահեռել պետք է գա օգնելու հանրային ծառայողին մանրակրկիտ մշակումներով և պարզաբանումներով, թե որ դեպքում ինչ դրսևորում է պետք ուրեմն ցուցաբերել, որպեսզի այս ընդհանուր բարեվարկության գաղափարախոսության մեջ տեղավորվի քո գործողությունը։ Ձեր նշած դեպքերը ցավոք սրտի մենք մի փոքր շեղվեցինք մեր այսօրվա նախագծի կանոնակարգման ոլորտից, որտեղ բոլոր դեպքերը, որ դուք այսօր նշեցիք, ներկայիս կանոնակարգումներով արդեն ամրագրված են ու բացառապես միակ բանը, որ ձեր վերված օրինակներում ակնկալվում է պաշտոնատարանցի կողմից, դա թափանցիկության ապահովումն է, թե դա կլինի զեղչ, որը ներված պահանջ է, դրա մասին ապագա ռեեստրը որ կլինի, դրա մասին հայտնել, թե ձեր ասած զեղչը գնահատելու համար արդյոք դա իմ համար զեղչ էր, թե ոչ, ներկայիս կանոնակարգումները ասում են, որ պետք է լինի ողջամիտ ընկալել, իրավիճակը պետք է ողջամիտ ընկալվի ստացողի կողմից, այսինքն դա թողնվում է կոնկրետ ձեր ողջամիտ և զգոն դատողության վրա, արդյոք հիմա այս զեղչը արվում է նրա համար, որովհետև ես Արուսյակ Ջուլակյանն եմ Ազգային ժողովի պատգամավոր, ու եթե ես այդպիսին չլինեի, այդ զեղչը ինձ համար կարվեր, թե ոչ, ու կրկին հետ գաք թափանցիկության դաշտ, հասկանանք, եթե այո, սա արվել է հատուկ նրա համար ու կարող է ողջամտորեն ենթադրվել, որ սրա դիմաց ինձնից ինչ-որ բան պահանջվել, դրա մասին հարթակում մուտք գործել և դրա մասին հայտնել, խորհրդակցություն փնտրել ԿԿ-ից և այլն։ Այսպիսով հետ գալով մեր նախագծին ուղղակի հիշեցնեմ, որ մենք այս նախագծով ներ ենք դնում նոր կանոնակարգում բացառապես նրա մասին, որ պետական սեփականություն դարձած գույքը ինչպես պետք է տնօրինվի։ Ես շատ ուրախ եմ, որ այս հարթակը օգտագործեցինք սենց մտավարժության և մեր կողմից խորհրդակցության համար, բայց մեր նախագիծը փոքր-ինչ այլի մասին է։ Վարուկ Ղարաբեյան, մենք հստակ հասկանում ենք ինչի մասին է նախագիծը։ Մենք խոսում ենք նրա մասին, թե այդ թվում, թե մեսիջ ուղարկելով հանրային ծառայողներ, թե ինչպիսին պետք է լինի հանրային ծառայողը և ինչպիսին պետք է լինի պայքարը, իրական պայքարը, իրական կոռուպցիայի դեմ, և որոնքին իրական անթույլատրելի նվերները և չնդրանական հանգիստը։ Լավ, մի բան էլ եթե ցույց տաք, մի օրինակ է դուք բերեցիք, որ դրսում նվեր տալուց և այլն, մեր մշակույթային այդ փոփոխությունը, որ դուք նշում եք, հա ինչու՞մ է կայանում, որ դրսի նվեր տվողը, ձեզ երբեք այնց նվեր չի տա, որի ձեռը դուք կոպիտ ասած կրակը կընկնեք, հետո ձեր… Պարոն Կարապետյան ջան, քանի որ դուք հիմնականում աշխատում եք արևմտյան երկրների հետ, և մեր մոտ էլ նման խնդիր չի առաջանում, հավատացնում եմ, մեր բոլոր գործընկերները, որոնք աշխատել են և աշխատում են այլ տարածաշրջաններում, մի փոքր այլ ընկալում ունեն այդ ամենի և այդ տարածաշրջանի կողմից նվերի տրամադրման և այդ նվերի վերցնել, չվերցնել ու այդ կապված հարաբերությունները և շատ խնդրահարություն։ Երեք մի անգամ ձեր գործընկերը նախքին ինձ ասեց տես դեպքերում ասեք, որ չէ, մեր համար այդ նվերը ընդունելի չի։ Դուք ճիշտ եք ասում, եթե խոսքը վերաբերում է եվրոպական քաղաքակրթությանը, և ես միանշանակ ընդունում եմ այս մոտեցումը, բայց կան քաղաքակրթություններ, որտեղ նվեր չվերցնելու հետևանքը կարող լինի շատ խնդրահարույց երկրի հարաբերությունների կարգավորման առումով։ Էլ չեմ ասում, խոսքը վերաբերում է, կներեք, խոսքը 1080-ը չի վերաբերում, որտեղ այս նվերների կանոնակարգումը մշտապես վերաբերվել է հետևյալ սխեմային. Անձին տալիս եմ նվեր, ինչ-որ մի բանի դիմաց կամ ինչ-որ մի բան ակնկալելով։ Մնացած բոլոր պարագաներում նվերների ազդեցությունը կոռուպցիայի ձևավորման, որտեղ ինքնանպատակ չէ, ինչ-որ մի բան պետք է, կոպիտ ասած պետական պաշտոնեն առնելու գաղափարը պետք է լինի նվերներ տալու մեջ, ոչ թե զուտ նվեր է տվել միշտ հանգը միշտ էժանա։ Մի հատ էլ օրինակ բերեմ, որ մտածեք բոլորդ, լավ, զեղ չհասկացանք, բայց որ գնում է շուկա, ասում ես խնձորի ինչ արժի, ասում է քո համար էս կան։ Ինչ անես, սպասես ինչ-որ մեկը գա իր համար գինը ասի, նոր դու առաջարկես քո գինը։ Կներեք, շեղվեցինք շատ։ Բայց այդ հարցի պատասխանը խնդրում եմ մտածեք, ինձ ասեք մինչև մյուսն իստ էլ ինչ անես, դա ասում քո համար էս կան։ Întrebare Karapetyan. Այս կան շնորհակալ։ Շատ բարի։ Նախից չիլեր ամշակվեց, չէ՞ ոնց կա այդպես էլ դրել ենք նարկման։ Շնորհակալ հարգելի գործընկերներ, քվեարկության ներդրում պետական գույքի կառավարման մասնորեքում փոփոխություններ կատարելու մասին եւ գից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, ով է կողմ նախագծերի փաթեթի ընդունմանը։ Կողմ դեմ ձեռնպահ մեկ ձեռնպա, մեկ դեմ, նիստի ներկա, մնացած բոլոր հանձնաժողովի անդամները կողմ ձայների հարաբերակցությամբ նախագիծը ստացավ դրական եզրակացություն։ Հարգելի գործընկերներ, Տիկին Մինասյան, Բարոն Ազարյան, եթե դες կարոտում եք, ես ավելի հաճախ կազմակերպեմ ձեր համար համատեղ աշխատանքային քննարկումներ, խնդրեմ, աշխատասենյակը միշտ բաց է, բայց նիստը խնդրում եմ վերադարձնենք կանոնավոր։ Եվ առաջարկում են երկել այս հարցը գալիք լիագումարնիստեր ուրակարգում, եթե առակություն չկա, բայց պետք է քվեարկենք, կանոնակարգը չի ասում, առակության բացակայության դեպքում կարանթվացնեն, ով է կողմ, դեմ, ձեռնպա, չկա, առաջարկենք խորհրդին ընդգրկել այս հարցը գալիք լիագումարնիստեր ուրակարգում, հուսամ կունենանք շահագրգիռ և հետաքրքիր քննարկում նվիրված հենց նախագծի բովանդակությանը։ Օրակարգի առաջին բաժնի